բուռն ու մրջյուն է։ Թռի-վռի մի ճպուռ, ողջ ամառը շուռ ու մուռ, երգեց ճռաց ճռճռաց, մին էլ ըհը ձմեռը փռեց իրա թևերը։ Բացեց գորգը սպիտակ, դաշտերն առավ ձյունի տակ, անցան պայծառ օրերը, էլ ո՞րն ասեմ, էլ որը, երբ ամեն մի թփի տակ, թե սեղան կար, թե օթյակ։ Եկան օրեր ցրտաշունչ, ճպուռն ընկավ լուռ ու մունջ, քաղցրաց փորին էլ ինձ երգ, ցուրտը տարավ ոտք ու ձեռք, զնգեր, զնգեր դողալով, ծանր, ծանր սողալով, նա մրջյունին ասում էր. «Գլխիդ մատաղ սանամեր, մի ճար արա շունչ առնեմ, ցրտից, սովից չմեռնեմ, կերակրի, տաքացրու, մինչև գարուն ապրեցրու»։ Ինչ խաբար է, սանիկս, զարմանում եմ, ջանիկս, չաշխատեցիր ամառը, ասա, ի՞նչն էր պատճառը։ Էդպես բանի, սանամեր, էս ժամանակ ո՞վ ուներ, էն խոտերում բուրավետ երգում էի մերոնց հետ։ Ուրեմն դու։ Այո, ես, ողջ ամառը դեն ու դես երգում էի մշտապես։ Երգում էիր, շատ բարի, այժմ էլ բռնի վեր վերի, քամին ծափ տա, դու պարի։